Պարոն Ոսկանյան, ես հատկապես հարցս ուզում եմ ուղղել արտաքին քաղաքական դիրքորոշման վերաբերյալ, հա, ձեր դաշինքի, դուք խոսեցիք ձեր բացման, ձեր ելույթում խոսեցիք նաև Հնդկաստանի, Հունաստանի, Իրանի, նաև Չինաստանի հետ գործընկերությունը առավել խորացնելու մասին։ Ես ուզում եմ հասկանալ, այ օրինակ ինչպես եք պատկերացնում նման պետությունների հետ Հայաստանի փոխգործակցության հետագա, այսպես ընթացքը, ինչ է անելու օրինակ ձեր դաշինքը խորհրդարան անցնելու կամ չգիտեմ մեծամասնություն կազմելուց հետո, որը որ օրինակ նախկին իշխանությունները չեն արել։ Ինչպես եք պատկերացնում նաև հատկապես Իրանի հետ, ձեզ հարցս ուղղում եմ նաև որպես փորձագետի, իրանագետի, եթե հաշվի առնենք, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Իրանը համենայն դեպս բացահայտ կերպով Հայաստանին որևէ աջակցություն ցույց չի տվել։ Իրանի հետ ո՞նց ենք շարունակելու գործակցությունը։ Շնորհակալություն հարցի համար, ես վստահ եմ, որ դուք նախկին իշխանություն ասելով նկատի ունեք Փաշինյանական վարչախումբը, Ոչ միայն, եւ Սերժ Սարգսյանը, եւ Ռոբերտ Քոչարյանը նախկին նրանք Ես կարծում եմ, որ այս պարագայում արդեն նախկին է նաև Փաշինյանական վարչախումբը, եւ սա մենք պետք է հստակորեն արձանագրենք, եւ տապալումները Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգում եղել են հենց այդ վարչախմբի ապաշնոր գործունեության արդյունքում։ Միգուցե նախորդ Հայաստանի իշխանությունների գործունեության ժամանակահատվածում եղել են սխալներ եւ բաց թողումներ, բայց տապալումները, որոնք վերել են Հայաստանի ըստ էության անվտանգային միջավայրի ամբողջական քայքայմանը, վերաբերում են հենց այս եռամյա ճակերտավոր կառավարման շրջանին, ոստի առաջին հերթին նախկինները հենց իրենք են, Փաշինյանական վարչախումբն է նախկին, ինչ վերաբերում է ձեր նշած ուղղություններով մեր աշխատանքներին, ապա ակնհայտ է, որ Չինաստանի հետ գործակցությունը վերաբերելու է, ինչպես ես արդեն նշեցի, առաջին հերթին անվտանգային ոլորտին, մեր բանակի վերականգնմանը եւ վերակառուցմանը, այստեղ բնականաբար հիմնական մեր դաշնակիցը Ռուսաստանի Դաշնությունն է եւ հիմնականում Ռուսաստանի Դաշնության հետ է այդ գործընթացը կազմակերպելու, բայց չինական ներկայությունը եւ չինական աջակցությունը միայն օգուտներ կարող է բերել։ Սա առաջին հարթությունն է եւ երկրորդ հարթությունը բնականաբար Հայաստանի տնտեսության վերականգնման ուղղությունն է։ Գիտեք, Չինաստանը ունի շատ հեռուն գնացող ծրագրեր եւ այդ ծրագրերը այժմ իրականացվում են, ինչպես ասում են, մեր քթի տակ, մեր հարևանությամբ Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ այստեղ նույնպես բացվել են լրացուցիչ հնարավորություններ գործելու եւ Հայաստանի համար շահավետ դիրքեր ապահովելու։ Խոսքը վերաբերում է թե Չինաստանի հայտնի այդ նոր մետաքսի ուղու շրջանակներում որոշակի ընդգրկմանը, անշուշտ դա շատ բարդ է լինելու, բայց մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, եւ խոսքը վերաբերում է նաեւ երկկողմ հարաբերություններին։ Ինչ վերաբերում է Հնդկաստանի հետ չիրացված օրակարգի ամբողջ ներուժին, ապա այստեղ առկա է բավական բարձր հնարավորություն ստեղծելու փոխվստահելի գործընկերային հարաբերություններ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Պակիստանը այժմ ըստ էության Ադրբեջանի դաշնակիցն է, գիտեք, բանը հասել է այնտեղ, որ անցկացվում են նույնիսկ համատեղ զինվորական միջոցառումներ, եւ Պակիստանը 44-օրյա պատերազմի անդրկուլիսյան խաղացողներից մեկն էր։ Հետևաբար այս համատեքստում հնդկական կողմից նաեւ նկատվող ակտիվության քայլերը չեն կարող անուշադրության մատնվել մեր դաշինքի կողմից եւ մենք Հնդկաստանի հետ կառուցելու ենք բոլորովին այլ որակի, շատ բարձր որակի հարաբերություններ։ Ասեք ինչպես, ես ուզում եմ հասկանալ քայլերի այն հաջորդականությունը, որը օրինակ Հիմա դուք տեխնիկական մանրամասներ եք ուզում, որպեսզի ես բարձրաձայն։ Բնականաբար արդեն նշեցի անվտանգային ոլորտում հաշվի առնելով պակիստանյան գործակցությունը եւ իմ մուտքի ելույթում էլ նշեցի տնտեսական հատվածը, որը վերաբերում է ներողություն եմ խնդրում հնդկական ծրագրին։ Գիտեք, այդ նախաձեռնությունը Հայաստանը ներառելու այդ ծրագրի շրջանակներում հնչել է ամենևին ոչ հայկական կողմից, դա հնչել է առաջինը Իրանում Հնդկաստանի դեսպանի, այսինքն Հնդկաստանի պաշտոնական ներկայացուցչի կողմից եւ բնական է, որ մենք այդ ուղղությունը չենք կարող թողնել անպատասխան եւ զբաղվելու ենք դրանով։ Այլ ուղղություններ էլ կան Հնդկաստանի հետ հարաբերություններում։ Ես կուզենայի հատկապես շեշտադրում անել այն հանգամանքի վրա, որ ասիական տարածաշրջանում Հնդկաստանը այժմ հանդես է գալիս որպես նաև կարևոր
ռազմական ուժ, եւ այստեղ էլ ես կարծում եմ, որ մենք կարող ենք գտնել համագործակցության հնարավորություններ։ Ինչ վերաբերում, եթե թույլ տաք Իրանի հատվածին էլ պատասխանեմ, հետո հաջիկով կլսեմ ձեր հաջորդ հարցը, ինչ վերաբերում է Իրանի հետ հարաբերություններին, Իրանի ներկայիս իշխանությունը, որը գիտեք, գրեթե հայկական ընտրություններին զուգահեռ նաև Իրանում են ընտրություններ տեղի ունենալու ամսի 18-ին նախագահական ընտրություններ, եւ ներկայ իշխանությունը փաստորեն դատելով նաև կանխատեսումներից հեռանալու է, այդ իշխանությունը նաև ենթարկվում էր կոշտ քննադատության Իրանի ներսում, հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում ոչ ակտիվ գործողությունների համար, բայց այս 44-օրյա պատերազմի վերջնամասում մենք ունեցանք չափազանց կարևոր մի հայտարարություն, որի վրա Հայաստանում գրեթե ուշադրություն չդարձրեցին։ Խոսքը վերաբերում է Իրանի հոգևոր առաջնորդի հայտարարությանը, որը նախանշեց 3 կարևոր կետ, որոնք մենք կարող ենք օգտագործել հայ-իրանական հարաբերություններում։ Գիտեք, Իրանի հոգևոր առաջնորդը այս պետության բարձրագույն պաշտոնն է եւ իր հեղինակությամբ առաջնայինը, ուստի հոգևոր առաջնորդի ցանկացած արձանագրում ըստ էության կրում է ուղենշային հրամայականի բնույթ Իրանի բոլոր պետական մարմինների համար։ Իսկ այդ հայտարարության մեջ առաջինը արձանագրվել էր Հայաստանի տարածքային ամբողջականության խնդիրը։ Բնական է, մենք գտնվելով ստի եւ ատելության այդ քարոզչամեքենայի ազդեցության տակ չէինք հասկանում, թե ինչ է կատարվում իրականում ռազմաճակատում, եւ թվում էր, թե երբ խոսք է գնում տարածքային ամբողջականության մասին, դա վերաբերում է Ադրբեջանական Հանրապետություն կոչեցյալին, բայց փաստացիորեն դա վերաբերում էր արդեն մեզ, սա ցավալի է, բայց փաստ։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որը երբևիցե չի շեշտվել հոգևոր առաջնորդի մակարդակով, Արցախի հայության անվտանգության ապահովումը, ինչը չափազանց կարևոր է հաշվի առնելով իմ նշած այն հանգամանքը, որ Իրանի հոգևոր առաջնորդի խոսքը ուղենշային է, ուստի այստեղ էլ մենք կարող ենք Իրանի հետ համագործակցության եզրեր գտնել, եւ երրորդ կարևոր ուղղությունը, որին ես արդեն անդրադարձա հղում չտալով հոգևոր առաջնորդի այդ հայտարարությանը, ահաբեկիչների խնդիրը մեր տարածաշրջանում, գիտեք, դա խիստ անհանգստացնում է Իրանին, դա անհանգստացնում է ոչ միայն Իրանին, այլ նաեւ Ռուսաստանի Դաշնությանը, ուստի այստեղ մենք ունենք բավական հետաքրքիր դաշտ գործակցության։ Եթե խոսքը վերաբերում է տնտեսական հատվածին, ապա Սյունիք այցելության ընթացքում մեր սյունեցի հայրենակիցները չափազանց շահագրգիռ էին հատկապես Մեղրի ազատտնտեսական գոտու շահագործման հարցով։ Այդ գոտին, գիտեք, ստեղծվել է ժամանակին Սերժ Սարգսյանի կառավարության ջանքերի շնորհիվ, վարչապետը Կարեն Կարապետյանն էր, բայց կառավարությունը ըստ էության ձևավորվել էր Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին, եւ դրանից հետո ոչ մի քայլ չի իրականացվել այդ ազատտնտեսական գոտին աշխատեցնելու ուղղությամբ, հետեւաբար դա պետք է դառնա կարևորագույն հարթակ եւ մեղրեցիները չափազանց շահագրգիռ են այդ հարցում։ Մյուս կարևոր ուղղությունը Իրանի հետ, Սյունիքի հետ կապված խնդիրները, մարտահրավերները, ինչ որ առումով բերել են նրան, որ իրանցիները չափազանց շահագրգիռ են եւ այդ մասին հայտարարվում է ամենաբարձր մակարդակով, գիտեք, արտգործնախարար Զարիֆի մակարդակով է դա հայտարարվել Երևանում, Սյունիքում իրենց տնտեսական ներկայությունը մեծացնել, ինչը նույնպես կարող է դառնալ կարևորագույն ուղղություն եւ բնականաբար, գիտեք, ես բոլոր ժամանակներում անխտիր երբևիցե չեմ դադարել պնդելուց հյուսիս-հարավ ավտոմայրուղու կարևորության մասին։ Հիմա այդ ավտոմայրուղին ստացել է կենսական նշանակություն, հատկապես Սյունիքի հատվածում, եւ այդ ուղղությամբ էլ մենք պետք է իրականացնենք գործողություններ։ Երկրորդ հարցը, դուք խոսեցիք նաև Հայաստանի անվտանգության ներկայիս մակարդակի Փաշինյանի կառավարության այս 3 տարիների գործունեության մասին այդ մասով։ Ես ուզում եմ հարցնել, ձեր դաշինքի վարչապետի թեկնածու Արթուր Վանեցյանը նույն Փաշինյանի կառավարությունում զբաղեցրել է ամենակարևոր ուժային կառույցներից մեկի ղեկավարի պաշտոնը, ԱԱԾ տնօրեն շուրջ 2 տարի, եւ կասեք հիմա որքանով որ առհասարակ տեղյակ եք, Հայաստանի անվտանգության մակարդակի բարձրացման եւ մնացած այն բոլոր կոմպոնենտների հարցում ուղղությամբ ինչ քայլեր է ձեռնարկել Արթուր Վանեցյանը ի պաշտոնե, եւ հիմա օրինակ ինչ քայլեր նաև չի գործադրել,
որ ուզում է վարչապետ դառնալուց հետո այօրինակ գործադրի, կասեք եթե դա։ Տեսեք, Արթուր Վանեցյանը ազգային անվտանգության ծառայությունում աշխատել է իր գիտակցական կյանքի գրեթե ամբողջ հատվածը։ Հետևաբար ոչ միայն Փաշինյանի կառավարության այդ ընթացքում է նա աշխատել այս ուղղությամբ, այլ նաև գրեթե 20 տարի շարունակ։ Ինչ վերաբերում է կոնկրետ ինչ քայլերը ձեռնարկել, ոլորտը այնպիսին է, որ ոչ ես, ոչ դուք չենք կարող տեղյակ լինել, թե ինչ քայլերը ձեռնարկել Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը մեր պետության անվտանգության մակարդակը բարձրացնելու համար։ Ես կարող եմ մի բան արձանագրել, համենայն դեպս նույնիսկ այն ժամանակահատվածում, երբ գեներալ Վանեցյանը եղել է Փաշինյանական կառավարությունում ազգային անվտանգության ծառայության տնօրենը, Հայաստանի որևէ հատվածում ադրբեջանցի բաշիբոզուկների նշույլ անգամ չի եղել։ Եվ նաև նրա հրաժարականի տեքստը հստակ ուղերձ էր մեր հասարակությանը, որ այդ անվտանգությանը կան սպառնալիքներ, եւ այդ ուղերձը, եթե կրկին մեր հանրության ներկայացուցիչները վերընթերցեն, ապա ակնհայտ է, որ հենց այդտեղ է զգուշացվում, որ այս ապաշնոր կառավարությունը գնում է Հայաստանի անվտանգության խարխլմանը, որևէ մեկը չէր կարող պատկերացնել, որ դա ոչ միայն լինելու է խարխլում, այլ ուղղակի քայքայում։ Հետևաբար այս համատեքստում կարծում եմ որևէ խնդիր գոյություն չի ունեցել Արթուր Վանեցյանի պաշտոնավարման ընթացքում, եւ դուք բոլորը դրա ականատեսը եղել եք։ Որևէ մեկը այդ ընթացքում չի տեսել ադրբեջանական դրոշներ Հայաստանի տարածքում, որևէ մեկը այդ ընթացքում չի տեսել Հայաստանի տարածքների բռնազավթում, այսօր իմիջիայլոց ցավալիորեն լրանում է այդ բռնազավթման 1 ամիսը Սյունիքի հատվածում, Վարդենիսի հատվածում եւ այլուր։ Ինչ վերաբերում է մեր դաշինքի անվտանգային հատվածներում գործունեությանը, պատիվ ունեմ դաշինքի անվտանգային հատվածներում գործունեությանը, ապա դա բնականաբար առաջին հերթին վերաբերելու է հայկական բանակին։ Այն բանակը, որը հաղթական բանակ էր, այն բանակը, որը ըստ էության տարածաշրջանում կարողանում էր թելադրել Հայաստանի շահը շատ դեպքերում։ Այդ բանակը, որը նաև եղել է մեր պարծանքի առարկա, այժմ ենթարկվում է ցավալիորեն նաև ծաղր ու ծանակի։ Տեսեք ինչպիսի պայմաններում են մեր զինվորները անցկացնում իրենց ծառայությունը Հայաստանի սահմաններում։ Տեսեք ինչպիսի արտահայտություններ են հնչում մեր այդ սիրելի զավակի, ես մեր բանակը բնորոշում եմ որպես մեր ժողովրդի սիրելի զավակ հասցեին, կոնֆետներ նետել եւ ճանկռոտելով կոնֆետներ ուտել, նման բան հայկական բանակում երբեք չի եղել։ Մեր բանակը պետք է վերակազմավորվի։ Այդ բանակը պետք է ապահովի այս նոր մարտահրավերներին համարժեք պատասխաններ եւ կրկնեմ ասիմետրիկ պատասխաններ։ Տեխնիկապես ինչպես է այդ գործընթացը ընթանալու, բնականաբար երկար խոսակցության թեմա է, բայց հիմնական տեսլականը լինելու է Հայաստանի անվտանգություն, որը խարսխված է առաջին հերթին Հայաստանի ունեցած հնարավորությունների եւ ռեսուրսների վրա, եւ մեր անվտանգության պատասխանատվությունը պետք է ստանձնենք մենք, այլ ոչ թե այդ անվտանգությունը փորձենք մասերի բաժանելով ցրել տարբեր գործընկերների միջև, ինչպես արվում է այժմ, որը բերում է ոչ միայն մեր անվտանգության մակարդակի առանց այն էլ գրեթե գոյություն չունեցող մակարդակի նվազման, այլ բերում է հնարավոր հակասությունների դաշտի ստեղծման տարբեր գործընկերների միջև։ Հետևաբար մեր անվտանգության համար մեկ պատասխանատուն եւ համար մեկ ապահովողը պետք է լինենք մենք, ինչպես եղել ենք մինչև այս ապաշնոր վարչախմբի գոյությունը։ Այսինքն կարծում եք, որ վերջին 1 տարվա ընթացքում է Հայաստանի անվտանգության մակարդակը նվազել, որովհետև շուրջ 2 տարի Վանեցյանը եղել է ԱԱԾ տնօրեն եւ վերջացնեմ ներողություն, եւ բացի ինչ որ մարդկանց բռնել բաց թողելու այլ շոուներից որևէ տեսանելի քայլ համենայն դեպս մեկ ինչ որ թույլատրելի սահմաններում է չի։ Ներողություն եմ խնդրում, ինչ որ մարդկանց բռնել բաց թողելու շոուներ Արթուր Վանեցյանը չի իրականացրել։ Ձեր հարցը պետք է ուղղեք այլ անձանց, որոնք ԱԱԾ տնօրենի իրականացրած գործունեությունը փորձ են կատարել ներկայացնել որպես շոու կամ դրան տալիս են գնահատական որպես շոու։ Նա իրականացրել է իր պարտականությունները, օրենքով նախատեսված իր պարտականությունները, իսկ մնացյալ բոլոր հարցերը պետք է ուղղել այլ ուղղություններով։ Հիշեցրեք ձեր հարցի երկրորդ հատվածը, եթե անվտանգությունը վերջին 1 տարվա ընթացքում է, այսինքն կարծում եք Վանեցյանի պաշտոնանկությունից հետո է նվազել։ Եթե դուք ինձ կբերեք որևէ օրինակ, երբ 1 տարի առաջ
դուք կարող եք առերեսվել ադրբեջանական բաշիբոզուկի հետ որոտանի հատվածում, ապա ես կասեմ, որ ձեր տված հարցը ունի տրամաբանական հենք։ Ակնհայտ է, որ Հայաստանի անվտանգությունը խարխլվել է պատերազմի գնալու եւ այդ պատերազմի ընթացքում ապաշնոր կառավարման հետևանքով։ Երբ պատերազմը ըստ էության չի կառավարվել, երբ քաղաքական իշխանությունը չի կարողացել Հայաստանի Հանրապետությունը խաղաղ կյանքից փոխադրել պատերազմական ռելսերի վրա, երբ Երևանում մարդիկ հիացած էին մեր հաղթանակներով, չակերտավոր հաղթանակներով այն դեպքում, երբ մեր բանակին տրվում էր պարբերական նահանջի հրամաններ եւ տարերային մոտեցում էր դրսևորվում ընդհանրապես բանակի եւ ռազմական գործի նկատմամբ, ինչ է նշանակում 30 հոգանոց ջոկատներ կազմեք, ով տանը սաղավարտ եւ զրահաբաճկոն ունի, թող վերցնի եւ մեկնի ռազմաճակատ, սա պետության հանդեպ արգահատելի ուղղակի մոտեցում է։ Եթե պատերազմը չլիներ օրինակ 2020 թվականին, այլ լիներ 19 թվականին, երբ դեռ Վանեցյանն էր պաշտոնավորում, այդ ժամանակ էլ օրինակ Սյունիք մատուցել։ Եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ապա ես նրան կկոչեի քեռի։ Ըստ էության, եթե արձագանքեի։ Ըստ էության դա է թեական հարցերով մենք չենք կարող առաջնորդվել։ Եթե Բագրատունյանց թագավորությունը մնար կայուն, ապա մենք այսօր կունենայինք ավելի անվտանգ Հայաստան եւ ավելի լայն սահմաններով Հայաստան։ Հետևաբար մենք արձանագրում ենք այնինչ արկա է, այլ ոչ թե գնում ենք թեական մոտեցումների ճանապարհ։ Ձեռնտու չէ, դա ճիշտ է։ Բնականաբար, ինչ ասել է ձեռնտու է։ Եթե հիմա այստեղի լույսերը գնա, ապա իմ մամուլի ասուլիսը կընդհատվի, բայց այստեղի լույսերը կան եւ ես մամուլի ասուլիս եմ տալիս։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ եւ նաեւ առիթը օգտագործելով կուզենայի հորդորել, կոչ անել մեր հասարակությանը անպայմանորեն մասնակցել հունիսի 20-ին կայանալիք ընտրություններին։ Ձեր մասնակցությունը չափազանց կարևոր է։ Պետք է մասնակցել եւ ձայն չտալ այս ապաշնոր իշխանությանը։ Տեսեք, ես չեմ ասում անպայմանորեն ձայն տալ պատիվ ունեմ դաշինքին։ Դուք այո, կարող եք ձայն տալ պատիվ ունեմ դաշինքին, բայց պարտավոր եք ձայն չտալ այս ապաշնոր իշխանությանը։ Շնորհակալություն։